Zaten borunun arsanları da çok. Ne yaptık? Borunun bari bir çoğunluk oldu. Yeri içe bağlamakten jamele men yeri. Aysa. İçe bağlamakten jamele men kaysa dönen yeri. İmandan olsanın kutlama yeri. Süreli. Marazat yeri. Piyasa bu bolon nefes şehir bokçu nedeni bu yer bolon ne lastına en bol en masum bir mi tatlı ay vore ve zevo vore ve kirtov çınahancık ne kir kıgan kımiyanan toliz mi hiç varol çanım Հիմնական իմաստով բոլորը բեկորային վնասվածքներ են ստացել, այնպես ինչպես պատերազմի ժամանակ ժողովուրդ։ Այն որ ասում են լուսաձայնային նամակներ, չգիտեմ ինչ, երևի մեկ երկուսն է եղել ամենը լուսաձայնային նամակ։ Մնացած բոլորը բեկորներով, վնասվածքներով, ինչ ասեմ, երևի թե մարտական ինչ-որ բաներ են, չգիտեմ, չեմ կարող ընդհակելի տալ, բայց բոլորն էլ անխտիր վեկտորային վնասվածքներով են։ Գոհար ունեք աղջիկը ոտքեր ամբողջության վեկտորային վնասվածքներով։ Մեր տղան, որ ձեռքը մատները կտրվել են, ճակատից սկսած մարմնով ամբողջ վեկտորային վնասվածքներով են։ Բոլորը, իսկ ովքեր են, որ գողացվել են, ինչպես օրինակ մեր հերոսի հայրը, պարոն Վիգենը, ամենավերջին հարվածներով ծեծով ջարդում է եղել, մեր Աբրահամը, Գասպարյան, և մնացածը, բոլորին անխնա ծեծով ջարդել, յոթ ու տաս հոգով, և նաև ամենավերջին հայրենիքով, ամենավերջին հայրենիքով, այսինքն ոստիկանությունը այլևս դարձել է փողոցի խուլիգանություն, խուժանություն բառացման իմաստով, մեզ իրավունք են տվել ինչպես ուզում ենք իրենց հետ վարվել, որովհետև այլևս օրինականության սահմանները համակարգի, ոստիկանության կոչումը, պարտի, կերպի, ձևի, այն բոլորը, որ պետք է ունենա ոստիկանությունը, չունի, ասում եմ, ես մինչև հիմա շատ մեղմ եմ եղել, ասել եմ շարքերը և այլն, բոլորը բերից վար խուլիգանության մեջ են ապրում, խուժաններ են ուղարկում, բերից վար, այն իրենց գլխավորները ամենաբերջի խուժաններ են, իսկ ներքևի շարքերը փչացած մինչև վերջ, և այո, դժբախտաբար, այդ ուսադիրը, հիմա էլ է շենքի դիմացը կանգնած են, չգիտեմ ինչ դեպքերով, ինչ երեսներով, ինչ կերպերով, այն հացը, որ դուք արյունով ուտում եք այդ մարդկանց կյանքից, հարամ լինի ձեզ։ Ուրիս ձեր չկա, պարեկային ծառայողն է, ոստիկանն է, այն արտակարգ իրավիճակների կոչված թշվառն է, որ դուք մարդկանց կյանքը տիպայեք, երեք համազգեստ եք հատել եք են տարվել եք մարդ ծեծելու, ամուն ձեզը քիչ է, դուք ամենավերջին նզովքի տակ ապրող մարդիկ եք, մտածեք, մտածեք, կամ շարունակեք ծառայել որպես ստրուկներ, որպես ամենավերջին, արյունով հացուտող ուղղար մատնիչներ, կամ թողեք կհեռանաք, ձեր որոշումները կայացեք, սև գլխարկեք, կարմիր գլխարկեք, այս շարքերի մեջ եք, վահանով հարվածել են աղջկա գլխի, պատկերացեք, ուր են ասել, վահանով, և սրանք են էլ, այս շարքի մեջ կանգնացել են, հերթով, դուք օր ու արև չունեք ես երկում, պատիվ չունեք ես երկում, ուսադիվ չունեք դուք, մեր փողերն են, որ ուտում եք, հաց
ամսը խառնված արյունին է, տանում եք ձեր ընտանիքներին, մտածեք դրա մասին ուրախ։ Ինչ կասեն ատելության քարոզը, մանում չէ, ատելության քարոզ չեմ ասում, ճշմարտությունն եմ ասում, չեմ թաքցնում ոչ մի բան։ Դուք պիտի ես երկրում գլուխները տաք քայլեք, ոստիկանները, գլուխները տաք այնքան ժամանակ, որքան ես սրիկաս սուտասանի բախտով ուրացով հայկենա վաճառում եք ծառայում։ Ասում եմ, ձեր ընտանիքների ամաչում ձեզ համար։